ձեզ հարգելի հայրենակիցներ, ամերիկյան AABC և Ֆրեզնոյի նոր հեռուստաընկերության ուղիղ եթերում Նոյանտապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-5321 և հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով և հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրերին։ Այսօր Նոյանտապանի տաղավարում հյուրընկալել ենք իրավապաշտպան Արտակ Գալստյանին և փաստաբան Սուսաննա Սարգսյանին։ Բարի ձեզ, հարգելի հյուրեր։ Բարի։ Շնորհակալություն Նոյանտապանի հրավերանալու համար։ Պարոն Գալստյան, միանգամից սկսենք հենց այո, ոչ, շտաբերի գործունեության մասին։ Ինչու եմ ասում, սկսենք հաղորդումը դրանից։ Դուք փաստորեն ձեր Facebook-յան էջում գրառում եք կատարել, որ վերջին օրերին բազմաթիվ նամակներ եք ստանում առ երևույթ ոչի շտաբի կողմից իրականացվող խախտումների մասին։ Ինչի մասին է խոսքը, որտեղից եք ստանում այդ նամակները, ովքեր են գրում ձեզ մարզերից, Երևանից, մի փոքր ներկայացրեք։ Ընդհանրապես գրում են մարդիկ, բնականաբար, եթե մարզերից են գրում, գրում են մարզի բնակիչները։ Չգիտեմ, հիմա արդեն ասում է, որ Արտակ Գալստյանն այնքան հնարավորություններ ունի, որ կարա այդ ամենը չկանխի, մենք էլ դե բարձրաձայնում ենք պատկան մարմիններից, որին որ գտնում ենք քիչ թե շատ դեռևս մեջները հեղափոխական հոգի ամանացե, իրենց նույնպես ծանոթում ենք։ Նա երեկվա այդ դեպքերի հետ կապված, նաև հանձնաժողովների հետ կապված որոշեցինք, ծանոթեցինք հրապարակային կարգով ԱՀԱՑ ԺՊ-ի Էդվարդ Մարտիրոսյանին։ Բնակչությունն է, ես նորից եմ կրկնում, դա պատահական չէ օգտագործված առերևույթ բառը։ Բնակիչները գտնում են, որ սոցիալական օգնություններ է բաժանվում, բաժանվում է նախկին հանրապետական կուսակցության անդամների կողմից, գյուղապետերի, քաղաքապետերի և այլն և այլն, նո ըստ իրանց լուրերի, ըստ իրանց հարկածների, որ դա բաժանվում է մարդկանց, որ ընտրությունները չգնան, այլ չբոյկոտեն։ Ընդ որում նման տեղեկատվություն մենք ստանում ենք բոլոր մարզերից։ Դրանից բացի նաև երեք հստակ տեղեկություն ստացանք, որ հանձնաժողովներից օտարապես 525-530-ում հանձնաժողովի անդամները նախագաներ են ընտրվել հանրապետական կուսակցության անդամները, հաշվի առնելով, որ հանձնաժողովի նախագաներն են ընտրվում են հանձնաժողովի ձայների մեծամասնությամբ, նշանակում է մինիմում 540-500-ից ավել հանձնաժողովներում ոչի կողմնակիցները, քանի որ հանրապետականը ես համարում եմ ոչի կողմնակից, իրանք էլ են դրա մասին հայտարարել, ընդ որում ստեղ ոչ է նաև բոյկոտն է։ Այսինքն մոտավորապես 500 քանի հանձնաժողով գտնվում է հանրապետական կուսակցության ազդեցության տակ։ Ստեղ կա երկու խնդիր։ Ես մի կողմ եմ դնում, որ իրանք կարող են ազդել ընտրության արդյունքների վրա, բայց իրանք կարող են թույլ տալ այնպիսի խախտումներ, որոնք որ ընտրության արդյունքների վրա չազդեն, բայց հիմք տան գոնե թե սահմանադրական դատարան դիմելու, այդ դեպքում պետությունը կմտնի իրավական կազուսի մեջ, որտեղ սահմանադրական դատարանն էլ չի կարա դիուները քննի, որտեղ խնդիրը վերաբերվում է իրեն։ Այ հենց այս թեմայի հետ կապված հազանգել ենք երեկը նաև ԱՍՏ-նորենին, նաև ԱՅՈ-ի շտաբին, որ համապատասխան միջոցառումներ ձեռք արեք, ընդ որում ստեղ մի ավելի հետաքրքիր բան կա, ԱՅՈ կողմնակիցներ, ԱՅՈ-ի շտաբից ինֆորմացիա է գալի, որ դե քանի որ այնտեղ լիցենզիաների հավատարմագրման խնդիր է եղել հանձնաժողովի անդամների, դրա համար իրանք ստիպված դրանից են օգտվել, բայց երեկ էլ տեղեկություն տարածվեց, որ ասենք նույն ՀԱԿ-ի շտաբը մոտավորապես 1300 հոգու ցուցակատվե, այդտեղից ներգրավել է ընդամենը 100 քանիսը։ Այսինքն ԱՅՈ-ի շտաբը չգիտես ինչու հավան արել, այսպես ասած, հավակնությունը տվել է հանրապետական կուսակցությանը, ոչ թե ԱՅՈ-ին կողմ քվեարկող, ԱՅՈ-ի մասին քաղաքական հայտարարություն կատարող հայ ազգային կոնգրեսին։ Ես չգիտեմ իրենց մեջի խմորումներն ինչա, ընդ որում նույն պատկեր եղել է նաև լուսավորի դեպքում և մնացածի դեպքում։ Պարոն Գալստյան, Սոպա Սաֆարյաններ գրառում էր կատարել, որ տագնապալիս տեղեկություններ են ստանում նաև Նոյեմբերյանից, Վանաձորից, Գյումրիից, և նա նշել էր, որ ԱՅՈ-ի հանձնաժողովներում հնարավոր է նաև մարդիկ ներգրավել, որոնք աշխատել են դաշնակցական կուսակցության համար, այսինքն այստեղ միայն հանրապետականի մասին չէ։ Հա, ես հանրապետական ասելու նկատի ունեմ հանրապետական ՀԴ ՕԵԿ։ Հիմա դուք որտեղ եք տեսնում վտանգը, վտանգը նաև, որ փոխմարզպետները դեռ փոխված չեն։ Ուրեմն վտանգը նաև, որ փոխմարզպետները փոխված չեն, գյուղապետերը փոխված չեն, քաղաքապետերը փոխված չեն, ոստիկանապետերը փոխված չեն, ԱՆՑ տարածքային ստորաբաժանումները, ասենք ես թվարկում եմ այն բոլոր պաշտոնատար անձանց, որոնք միշտ կառույցները, որոնք հետևեն, որոնք միշտ զբաղվել են ընտրություններով։ Այսօր կարող ենք արձանագրենք, որ մոտավորապես 500 քանի հանձնաժողովում
հանձնաժողով ունենել փոխված չեն, Տիգրան Մոկոչյանը փոխված չի, ժողովրդն էլ գնում է այո ոչ։ Ստեփան Սաֆարյանի գրառումը բավականին հետաքրքիր էր, նա գրել էր. Ուզում եմ, որ այոն չանցնի կամ դժվար անցնի, որ գոնե իմ կողմից շատ սիրելի ու հարգելի Փաշինյանը այդ չառաջուն ապտակից հետո ճղայնանա եւ մեծ զրույց բացենք, թե ովքեր են կոնկրետ սաբոտաժի թիկունքում կանգնած ու վերջապես պատժենք եւ խելքի գանք։ Այսինքն իմ կողմից շատ հարգված Ստեփան Սաֆարյանին, մենք ինենք հին ծանոթներ ենք դեռևս 90-ականներից։ Ունես գտեն քիշի, մենք քննարկել ենք նաև դա այն ժամանակ իրար հետ, որոմա 1996 թվականի նախագահական ընտրությունները տապալվեցին ու եղավ հետո այն ինչ որ եղավ, որը որ հետագայում բերեց հանգեցրեց Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականին, որտեղ ՀՀՇ-ի որոշակի պաշտոնյաներ մտածում էին, որ այն մենք ուզում ենք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը մեծ դժվարությամբ անցնի, որ դա իրան մի հատ ապտակ էլի, որից հետո մենք զրույց ունենանք, արդյունքում ունեցանք, այն ինչ որ ունենք։ Ես վստահ եմ, որ Ստեփան Սաֆարյանը նման գրառում անելուց իր բոլոր նպատակները բարի են, բայց ես չեմ ուզենա, որ տենց լինի, այո, պետք է հաղթի, այո, պետք է հաղթի շռնդալից, եւ թող գոնե թե եթե վարչապետ ինչ որ տեղից ենթադրաբար ստաֆելու համար sense պատկերացնենք, պետք է ապտակ ստանա, հաստատ դա այո ոչ պետք չի կարող լինել, որտեւ եթե հանկարծ աստված չանի այն չանցնի կամ ասնի շատ դժվարությամբ, դրա քաղաքական եւ ներքաղաքական հետևանքները եւ միջազգային հարթակները նույնպես շատ ու շատ ավելի ծանր կլինեն։ Սուզանա, ես կցանկանայի անդրադառնանք փաստորեն այո ոչ այս տարբերակումները, երբ սկսվեցին քաղաքական դաշտում, ոչի կողմնակիցները չփորձեցին իրենց շտաբը կազմել եւ իրավաբանները հանդես եկան, ոչի կողմնակիցները, որից հետո որոշ իրավաբաններ հայտարարությամբ հանդես եկան, որ բոլոր իրավաբանների անունից մի հայտարարեք, որ մենք ոչի մեջ ենք, մենք կանք նաև այոն քարոզող իրավաբաններ, մի խոսքով ինչ կասեք այս իրավաբանների հետ կապված։ Ցանկացած անց կլինի իրավաբան թե հասարակ քաղաքացի, հա, իր կարծիքը արտահայտելու, ազատ արտահայտելու իրավունք ունի, եւ ես կողմնակից եմ նրան, որ որևէ մեկը, եթե ունի անձի համաձայնությունը կամ իր կարծիքին միանալու, հա, հրապարակային հայտարարությունը մյուսների անունից հայտարարություններ անելու բնականաբար իրավունք ունի։ Այո, եղան մի խումբ իրավաբաններ, այդ թվում փաստաբաններ, որ բոլոր փաստաբանների անունից չգիտեմ ինչի հանդես եկան, հակառակը եղավ, բոլորն են յուրաքանչյուրն իրենց կարծիք ունեն, այո, միացել են, ես ինքս միացել եմ այոյի իրավաբանների ասի խմբին եւ կարծում եմ, որ սա այն դեպքն է, որ ցանկացած կարծիք պետք է հատկապես եթե դա արտահայտվում է իրավաբանների կողմից, որ լինի իրավաբանական, հա, օրենքի հենքի վրա եւ ունենա կոնկրետ բացատրություն, որը կբխի օրենքներից, նորմերից, եւ կարծում եմ, այստեղ իրավաբանների հայտարարությունները ավելի շատ ծանուցողական պետք է լինեն եւ այնքան մատչելի լինեն ժողովրդի համար, որ սա տանի նրան, որ ոչ թե իրենց կարծիքը քաղաքական կարծիք է, այլ իրավական կարծիք է, եւ ժողովուրդը այստեղից այդ հայտարարություններից քաղի այն գիտելիք, հա, ուղեցույց լինի այդ հայտարարությունները իրենց համար, որպեսզի հասկանան վերջի վերջո ինչ են ուզում։ Շատ լավ ականատես եղանք, ճիշտ է, ես այդ լրագրողի գործողությունները չեմ քաջալերում, ինձ դուր չեկավ, որովհետեւ ինչներ էստեղ անընդունելի ինձ համար քաղաքացիներին, եւ ոնց որ ընտրված ա մարդկանց, որ ոչ հանրաքվեից գաղափար ունեն, ճաման իրանց համար միևնույնն է, եւ ճամանալությունը եւ հանրաքվեն մարդիկ իրանց թոշակը ստանում են, ապրում են կամ իրենց օրեկան խնդիրները լուծում են, նրանց էին ընտրել, եւ կարծես թե մարդկանց մի խումբ բնականաբար եւ այդպես էլ կա, տեղեկացված չեն իրենց իրավունքների, սպարտականություններից, այդ իրավունքները իրացնելու հետևանքներից, ակնկալվող, հա, ինչի համար ինչ արու, եւ կարծում եմ, որ երկու խումբ, երկու հակադիր խմբեր, հա, այսպես ասենք, իրավաբանների կողմից հնչեցված հայտարարությունները պետք է ավելի լինեն ծանուցողական, քան քաղաքական։ Պարոն Գալստյան, այս հանրակրվեն հակասահմանադրականը։ Իհարկե ոչ։ Բացատրեմ ինչու համար։ Նորմալ ցանկացած համանդրություն ընդունում է ժողովուրդ, ճիշտ է։ Չի կարող լինել այնպես իրավաբանական նորմ, եւ որ մենք բոլորովս հավաքենք իրար հետ ամբողջ ժողովրդով, կոնկրետ կողմ քվեարկենք մի հատ փաստաթղթի, որը որ դրա ընդունումից հետո կարա ձայնազուր կանի մեզ։ Այդ խնդիրն ի՞նչն է, ասենք ես զարմանում նաեւ այո շտաբի քարոշության իրականացնողների վրա, որտեղ ի՞նչ թվում է, ոչ մեկ այդպես էլ չի հասկանում, թե ընդհանրապես վարչապետը
Ինչու համար է այո ոչը, նպատակը որն է։ Ուրեմն շատ թույլ կարծիք է, որ նպատակը սահմանադրական դատարանի Հրայր Թոմասյանին հերացնելը։ Քավլիցի ասենք այսօր մի քիչ առաջ շեշտեցինք պետական կառավարման համակարգում նախկիններից մնացածները այնքան շատ են, որոնք շատ լավ գիտեն, թե նման հարցերը ոնց է լուծում։ Վարչապետը ցանկանալ Հրայր Թոմասյանին հաներ, կհաներ 5 րոպեվա ընթացքում։ Ես իհարկե չեմ ասում, որ ինքսանով չի ուզում հանի։ Այդ քննքիրը որն է, հոկտեմբերի 17-ին 18 թվականին հարաբերական հարաբերակում հարավակի ժամանակ վարչապետը հստակ հայտարարեց, որ քիչ թե շատ որ առարգայական եւ կարեւոր հարցեր ինքը լուծելու հարաբերակում։ Նու հարաբերակը դա սիմվոլիկ էր ասված, հարաբերակ կոչեցյալը հենց հանրակվենը։ Այսինքն մենք այսօր դուսամ ունենք երկու խնդիր։ Ինչ ասում վարչապետը։ Վարչապետն ասում է, կա խնդիր, ես գտնում եմ, որ ժողովուրդը այդտեղ անկախնալից ինչա գրած համալադրությունը միշտ չգրած, իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդը պետք է որոշի, այսինքն ժողովուրդը ունի ձայնի իրավունքը, ես ուզում եմ լսեմ իմ ժողովրդի ձայնի իրավունքը, որը որ իսկ դա թեև թիկունք ու հնարավորություն խնդիրը լուծելու։ Ոչ իշտաբն ասում է ոչ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ձայնազուր կա, ինքը իրավունք ունի որոշելու նման հարցեր։ Սա է ամբողջ այո ոչի խնդիրը։ Վարչապետն ասում է ժողովուրդը ունի ձայնի իրավունք, ոչ իշտաբն ասում է ժողովուրդը ձայնի իրավունք չունի։ Եթե ների վերադառնում ենք համանդրական դրույթին, Սևո Սպիտակով գրած է իշխանության տերը, բացարձակ տերը դա Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է։ Իսկ բացարձակ տիրոջ ձայնի արտահայտությունը չի կարող որևիցե կերպ դիտարկվել հակասահմանադրական։ Այսինքն մենք հակասահմանադրական քայլ չենք անելու, եթե գնում ենք վերարկելու։ Իհարկե։ Եթե գնում ենք այո ասելու։ Պատկերացրեք նայեք խնդիրը որն է։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իրավունք ունի նախագահական համակարգը, սարքի կիսանախագահական, կիսանախագահականը սարքի վարչապետական։ Բայց կարող է ժողովրդով հավաքվենք, որոշենք, որ մենք անարխիստական երկիր ենք, մենք թակավորություն ենք, մենք միապետություն ենք, ինչ ուզենա կարա անի։ Ժողովրդի իշխանությունը բացարձակ է։ Ժողովրդի իշխանությունից ներքև նոր սկսվում են օրենքները։ Այդ օրենքներով այ ժողովուրդը իրականացնում իր բացարձակ իշխանությունը։ Այսինքն չի կարող լինել մի հատ օրենք, մի հատ դրույթ, մի հատ համանդրական նորմ, որը կհակասի ժողովրդի իշխանության տրամաբանությանը։ Իսկ ժողովրդի տրամադրվածության մասին ինչ կարող եք ասել, պարոն Գալստյան։ Ո՞վ ասում ձեզ, ժողովրդի տրամադրվածությունը բավականին դրական է, նույնքան չի կարա լինի, վարչապետի վարկանիշը բավականին բարձր է, անկախ իր թիմակիցներից որոշների կատարած գործողություններին, անկախ կադրային քաղաքականության, Քավլիցի փարքաստու բավականին բարձր է, նման ամենը նորմալ տեխնիկապես կազմակերպվի, ամենակարևորը քարոշիչն է եւ քարոշիչն ճիշտ իրականացվի։ Հարգելի հեռուստադիտողներ, Նոյան Տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ մեր հյուրերն են իրավապաշտպան Արտա Գալստյանը եւ փաստաբան Սուսաննա Սարգսյանը։ Սուսաննա, փորձենք ամփոփել այոյի ոչի հետ կապված այս հարցը եւ անցնենք մեկ այլ ուրիշ հարցադրման։ Այսինքն, եթե լինեն խախտումներ հանրակրվեի ժամանակ եւ այլն, մենք ունենք այդքան իրավապաշտպաններ, իրավաբաններ, որպեսզի կարողանան այդ խախտումները ժամանակին արձանագրել։ Ինչու եմ ասում ունենք, թե ոչ, որտեվ անցած նախորդ ընտրությունների ժամանակ մենք իմացել ենք ինչպես են եղել այդ խախտումները, այդ խախտումները ինչպես են կոչվել եւ այլն։ Հիմա ինչպես պետք է կարողանանք, որպեսզի այդ թափանցիկությունը կարողանանք ապահովել բոլոր առումներով։ Տեսեք, մասնակիցների առումով, քանակության առումով մենք ունենք բավարար մասնակիցներ, որ եւ իրավապաշտպաններ, որոնք կարող են այո ժամանակին արձանագրել։ Այստեղ խնդիրը ոչ թե մասնակիցների քանակության մեջ է, այլ ամբողջ գործընթացը ճիշտ կազմակերպելու, օպերատիվ կազմակերպելու մեջ է։ Եվ այո, եթե մենք կարողանանք ճիշտ կազմակերպենք, ճիշտ մարդկանց ընտրենք այդ գործընթացը կազմակերպելու համար, բնականաբար ամեն ինչ կկազմակերպենք եւ այստեղ մեծ դեր ունեն իրավապահ համակարգը եւ այնպես չլինի, որ մեր նախորդ ընտրության նման ընտրախախտումները հայտնաբերեն եւ մեջքով կանգնեն ընտրախախտումներին։ Պետք է մեծ կամ եւ պատրաստակամություն ունենան, որ բոլորն էլ, անկամ հասարակ քաղաքացիները, մեր քաղաքացիները այսօր ավելի պատրաստակամ են այդ ամենը չարձանագրելու, քանի թե նախորդ ընտրություններին մեր իրավապահները։ Մենք կարծում եմ ճիշտ կազմակերպելու դեպքում կարող ենք ունենալ արդար թափանցիկ ընտրություն։ Իսկ այդ կաշառք բաժանելու եւ այլն, արդյոք օրենքը հիմա արդեն այնքան է ավելի ամրացված, ուժեղացված, որ վարչական ինչ որ ուղանկներ, չգիտեմ ինչ որ օրենքային ժամանակ է ուժեղ, երբ որ գործում է։ Այսինքն ցանկացած դեպքում մենք արդեն ցանկացած դեպքում մենք պետք է ունենանք օրենքը պահել ցանկացող անձնակազմ, աշխատակազմ։
հիմա անցնենք օրենքը պահող անձնակազմի եւ աշխատակազմի։ Պարոն Գալստյան, կարծես թե դուք այդ պահով ունեք ձեր եւ մտահոգությունները եւ պահանջատեր եք, ինչ որտեղ գլխավոր դատախազի հետ կապված ձեր այդ պայքարը չի ավարտվում։ Բոլոր խախտումների ավարտը տեսնում եք գլխավոր դատախազությունում։ Մի խոսքով, այդ ասեք, դուք նոր հարց տվեցիք, ասեք, իս կա այսպես գործող մեխանիզմ ունենք։ Այդ օրենքը իրարող էլի վերջ առաջ Հայաստանի Հանրապետության օրինականության եւ ամեն ինչի տերուտ իրականը ըստ օրենքի գլխավոր դատախազն ակնհանից ով այդ աթորին նստած։ Հիմա նայեք, այդ պաշտոնը զբաղեցնող մարդը ինքը առաջի հերթին պետք է լինի օրինապաշտ։ Ոնեկ ես բազմիցս ասել եմ, որ վարչապետը մինիմում գլխավոր դատախազտի նշանակի այնպիսի մարդու, որը որ կհամապատասխանի հենց իր իսկ չափորոշիչներին, որովհետև իմ համար հանրապետության վարչապետից հետո երկրորդ անձը, որից կախված է ամեն ինչը, դա գլխավոր դատախազն է։ Որտե՞ղ ցանկացած քաղաքացի իր բողոքով, իր պրոբլեմով դիմում է իրավապահ համակարգին, վերջ առաջ այդ ամենը չտալիս անդը։ Նույնիսկ թվում է իմ հետ ոչ մեկ չի վիճի, որ մարկային չափանիշներով վարչապետն ու գլխավոր դատախազը դա հակառակ բևեռներ չեն։ Դա մեկը հյուսիսա, մեկը հարավել չի, աստված գիտի ինչ է։ Ու բնականաբար վատ իմաստով վերաբերվում է գլխավոր դատախազին։ Հիմա նայեք, այստեղ խնդիրը չի, ասես ասում եք, այո, ոչ։ Ուրեմն ես իմ համար այսօր ամենակայուն, կայացած եւ գործող ոչի շտաբը դա ՀՀ գլխավոր դատախազությունն է, բացատրեմ ինչու։ Ուրեմն գլխավոր դատախազությունը մենք ունենք բազմաթիվ գործեր, մարդիկ, որոնց ունեցվածքը հապշտակված է նախկին իշխանության կողմից, բողոքում են գլխավոր դատախազությունը մերժում։ Ունենք բազմաթիվ բողոքներ, դիումներ, մեծ մասով մենք զբաղվում ենք մոտ կնա 42 հատ ծմահն ունենք եւ այլն, որոնք ապօրինի դատապարտված են։ Գլխավոր դատախազությունը ատամներով պահում է, որ այդ մարդիկ մնան բերթերում, զուտ միայն մի բանի պատճառով, որտեղ նրանց արդարացումը նրանց բանտերից ելնելը հետամանքները առաջանալու Արթուր Դավթյանի հոգեհայրերի ՀՀԿ-ի համար, այսինքն ավտոմատ գնալու այդ ամբողջ ցիկլը, ինքը այսօր նստած գլխավոր դատախազությունը պաշտպանում է իրենց շահերը։ Հիմա նայեք, վերադառնամ առադառնամ մի քիչ մտնեմ Սուսաննա Սարգսյանի տիրույթ, նույն ապօրինի որդեգրումների դեպքերը սկսվել է դեռևս 76 թվականից, եկել հասել է մինչև այսօր։ Ուրեմն չկա մի տարի, որ մի 150-ից 200 հատ գոնե բողոք եղած չլինի մահերի հետ կապված բոլոր գործերը անխտիր։ Ամեն տարի այդքան։ Ամեն տարի բոլոր գործերը անխտիր կերպով կարճված են, որը այսօր հեղափոխությունից հետո վերաբացվել է։ Հիմա գոնե թե այդ շրջանում 2013 թվականից մինչև այսօր նո կարան մինիմում հանցավոր ամփոփություն, որտեղ եթե կա հանցագործություն, կա բողոք, բայց դատախազությունը քաղաքական հետապնդում իրականացնող մարմինը նորմալ չի քննել դատախազությունը, դա հաստատել է դեռ մի բան էլ դատարաններում պաշտպանել է կարճման որոշումները, մինիմում կարամ առերևույթ մեղադրեմ հանցավոր ամփոփության մեջ, դրա պատասխանատուն 13 թվականից մինչև այսօր, այսինքն 7 տարվա այս երեխաների կորուստների հետ կապված, գոնե թե որոշակի մեղավորություն ունի նաև գլխավոր այսօրվա գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը։ Եղան բազմաթիվ հրապարակումներ Արթուր Դավթյանի, Ռազմիկ Աբրահամյանի ենթադրյալ հանդիպումների մասին, ընդ որում դա մեկն է չէր, որ օթից էինք անել։ Նայեք, մա ինչ հետաքրքիր իրադրությունա տեղի ունենում։ Սուսաննայի հանդեպ քրեական գործ է։ Սուսաննայի հանդեպ չի, հայտարարված է առերևույթ փաստով, Սուսաննան դա հարցակնվել է ընդհանրապես կասկածի շուրջ, հեսա դրան ավելի հանգամանալից ես կանդրադառնամ։ Հիմա նայեք ինչ հետաքրքիր իրադրությունա, որը գլխավոր դատախազը աննախադեպ բան եմ ասում ձեզ, էլի երկու անգամ դիմել է Փաստաբանների պալատին իր օգնականի միջոցով, որ Սուսաննա Սարգսյանին զրկեն արտոնագրից։ Տեսավանդը խլա ինչ որնեց իր երազած հաջողություններին չի ասա, հիմա փորձում է ԱԱԾ-ով Սուսաննա Սարգսյանին այդ ճանապարով հերացնի մայրերի գործից։ Տրամաբանական հարց է առաջանում, եթե դու երկրի գլխավոր դատախազն ես, ընդ որում վարչապետի շատ կոշտ հայտարարությունից հետո, դու ինչու են Փաստաբանին կամ այն փաստաբանական խումբը կամ իրավապաշտպանների հետ միասին, ով աշխատում է, մենք 700 քանի հոգու սպասարկում ենք այսօր, ընդ որում լրիվ անվճար։ Ես ուզում եմ այդ մարդկանց հեռացնես, որ հեռացնես, որ ինչ անես, որ իր ճանապարից է հեռացնում։ Այո, միանշանակ։ Միանշանակ, ասենք դես ես հասարակ մի հատ բան ասեմ, նու կարելի անվանել սա, եթե սա հանցագործությունն է, դարի հանցագործության բոլոր առերևույթ դերակատարները այսօր գտնվում են ազատության մեջ։
Պարոն Մայրապետյանի մասով էլ արդեն հայտարարություն։ Հիմա ես ուզում եմ շարունակեմ նաև այս թեման, քանի որ բացվավ այդ խոսակցությունը։ Հիմա Սուսաննա Սարգսյանին ըստ իր հարցաշարի, որ տրվել է ազգային անվտանգության ծառայությունում, մեղադրում են հիմնականում ըստ հարցաշարից, որ ինչի՞ էս պահանջում Արթուր Դավթյանի հրաժարականը։ Այսինքն Արթուր Դավթյանի հրաժարականը պահանջել է, կամ ասենք վստահորդից առերևույթ հանցագործության մասին տեղեկություն ստանալը և դրանով ազգային անվտանգության ծառայության դիմելը դիտարկել որպես զրպարտություն, դա այնքան մոտիկ է 344 հոդվացի հանցակազմին պաշտոնատար անձին զրպարտելը, ոնց որ ասենք հիմա վաղը այս հաղորդումից հետո Արթուր Դավթյանը որոշի քրեական գործարուցի, որ ես Նոյան Տապանով իր նկատմամբ սեռական բռնություն եմ գործադրել, սա ավելի նման է քան այն, ինչ որ ինքը փորձում է առաջադրի Սուսաննա Սարգսյանին։ Այսինքն ստեղ ես միանշանակ կարամ արձանագրեմ, պրտամ ես ունեմ տեղեկություններ, որ դա գործը հարեցվել է հենց կոնկրետ իրացուցումով, որ այդ բոլոր ցուցմունքները տարվում է Իրանը ներկայացում, հիմա դրա մեջ չեմ ուզում խորանամ, դա հիմա գլխավոր դատախազակը ընդհանուր վերահսկողությունն ինքն է, ինքը կարա այդ կոնտրոլն ունենա։ Երկրորդ աբսուրդն է նա, որ նման մեղադրանք կարա առաջադրվի ենթադրյալ տուժողը տվյալ գործում կարա հանդիսան այն մարդը, որի վարույթում քննվում է գործ։ Գլխավոր դատախազի վարույթում գործ չի քննվում, ապօրինի որդեգրումների գործով արգա է հսկող դատախազ և վարույթն իրականացնող մամին, այսինքն Արթուր Դավթյանը սրա հետ կապ չունի։ Բայց քանի որ հարուցվել է այս գործը, ես երեկ նաև դիմել եմ ԱԱՑ տնօրինի ժամանակավոր պաշտոնակատարին, հորդորել եմ իրան, որ հիստերիկայի մեջ ընկնվող և ազատության մեջ վերջին օրերը վայելող գլխավոր դատախազի ապօրինի ցուցումները, այսպես ասած, փորձեն չկատարեն, դա է թողում եմ իր խղճի վրա, ոնց ինքը կվարվի օրենքի սահմաններում, մենք նույնպես կվարվենք օրենքի սահմաններում։ Բայց եթե ինքը որոշել է, որ այս գործով ինքը կարա դառնա ենթադրյալ տուժողը, դա նշանակում է ինքը ընդամենը կատարել է հանցագործություն ընկերական օրենքի գրքի 309 հոդվածը, որտեղ դուս է եկել ալի ազորությունների սահմանից, որտեղ եւ հսկող դատախազը, որը որ քննում հսկում այս գործը, ինքը նույնպես ինքնուրույն սուբյեկտն է, նույնիսկ գլխավոր դատախազը բացի ցուցումներ տալուց անօրինականությունից, ինքը չի կարա վերցնել այս գործը իր վարույթ։ Այսինքն ես կարամ ասեմ, որ այս գործի հարուցումը ինքըստ ինքյան նաեւ դրա հետ է կապված։ Դրանից բացի նաեւ օգտվելով առիթից նույնպես տեղեկություններ են գալիս տարբեր տեղերից, ես ցանկանում եմ սենց դիմեմ մեր երկրի այսպես կոչված գլխավոր դատախազի աթոռը զբաղեցնող անձին։ Ուրեմն ինքը լրիվ անցել է օրինականության սահմանը և մտել է արդեն օրենքից դուրս։ Իր գործողությունները այսօրվա դրությամբ ես վերավորակում եմ ամբողջովին հակաօրինական, ընդ որում ինքը մենակ Սուսաննային չի կպնում, ստեղ ես պարզ ասեմ, թե թիրախը Սուսաննան էլ չի, ինքը ընդհանրապես ես ամբողջ պաշտպանական թիմը երեխաների հետ կապված նաև և դա է ուզում վերացնի։ Բացի այդ, մեր վարույթներում այսօրվա դրությամբ և Սուսաննայի և իմ կամ բավականին գործեր, որոնք վերաբերվում են նախկին ռեժիմի կողմից, հենց նույն Արթուր Դավթյանի կողմից անմեղ դատապարտված անձանց, որոնց տանում ենք դեպի արդարացման, բնականաբար իմ սուբյեկտիվ կարծիքով եղել են որոշակի հարցեր իր հետ, հիմա ինքը այս ամեն ինչը կանգնացնելու համար, համար առաջի վտանգը իր ազատության և պաշտոնավարման հետագա վարման տեսնում է մեր մեջ, դրա համար ինքը անցել է օրենքի սահմանը։ Ես մոզում հիշեցնեմ գլխավոր դատախազին, որ Հայաստանի Հանրապետությունում ցանկացած մարդու իրավունքը պետք է պաշտպանված լինի օրենքով։ Եթե գործադիր իշխանության իրավապահ մարմնի ղեկավարը անցնում է օրենքը և փորձում է իմ հետ հարցեր լուծի, ընդ որում իմ տեսակի հետ հարցեր լուծի օրենքից դուրս, ապա ես գտում եմ, որ նմանատիպ ձևով, նմանատիպ դեպքերում, երբ որ երկրում օրենքը չի աշխատում, իսկ այսօր կարանք արձանագրենք, որ մեր քաղաքացին անպաշտպան է, բոլոր դիմումները մերժում են, հաների լափասներն ու թալանասները միանշանակ այսօրվա դրությամբ հաստատված են, մենք կարող ենք շատ մոտ ապագայում, ընդ որում նաև հենց իզնից սկսած, հասնենք այն վիճակին, որ մեկ ժողովուրդ հասնի ինքնապաշտպանության, այսինքն մենք նույնպես ստիպված կլինենք, քանի որ օրենական ոչ մի ճանապարհ այս երկրում չի աշխատելու մեր իրավունքները պաշտպանելու, մեր երեխաներին գտնելու, մեզանից հափշտակվածը հետ բերելու, մեր անմեղ դատապարտված անձին հանելու, անմեղ մեղադրված անձին կալանքից հանելու բոլոր ճանապարհները, եթե օրինական փակվելու են մեկ անձի միջոցով կամ անձանց միջոցով, տրամաբանորեն է, որ մենք կարող ենք, ես իհարկե դրա կոչը չեմ անում, բայց տրամաբանորեն է, որ ժողովուրդը նույնպես կարող է ուղարկի անձնի ինքնապաշտպանության, որտեղ ոչ մեկ չի պատրաստվելու իր երեխային թողա, որ ինքը տարիներով մնա։ Արդյունքում այս հենց այս ռեսուրսը հաշվի առնելով, ես հիմա ուզում եմ
ուղարկի սա ոչ թե զգուշացում, այլ տեղեկացնեմ գլխավոր դատախազին, որ երբ որ դու ցուցում ես տալիս, ասենք դիցուկ իմ ընտանիքի կամ իմ ընտանիքի անդամի վրա կամ Սուսաննա Սարգսյանի վրա, այսինքն ես ինքը ինչա մտածում, Արթուր Դարչյանը ինչ ունի, երեխա չունի, թե իան թվում է ասենք իմ երեխան կամ իմ ընտանիքը կարա լինի խոցելի, իր ընտանիքը չի կարա լինի խոցելի, ինքը ինչա մտածում, մտածում է որ ինքը կաշե բիսմերտնինա, վերադառնանք հինը ողջ վաղ անցյալին, Սերժ Սարգսյանը նույնպես նստած իր կաբինետում, մարդկանց ասում էր սրան 10 տարի տվեք, սրան 20 տարի տվեք, որտեղ է հիմա։ Ասենք երբ որ Արթուր Դարչյանը օրենք անցնելով փորձում է մեր այդ խնդիր լուծի, ասենք ով է իրան այդ երաշխիքը տվել, որ Արտակ Գալստյանը միջև կյանքի վերջը, ի տարբերություն գլխավոր դատախազի, պիտի մտնի մնա օրենքի շրջանակներում։ Ես հիմա հայտարարում եմ, եթե Արթուր Դավթյանը շահունակի նույն գործելավոճը, փորձի կպնի իմ ընտանիքին, ես հիմա էկրանով ուղարկի հայտարարում եմ, ես ուղարկի կանցնեմ ինքնապաշտպանության, ես էլ կկպնեմ իր ընտանիքին, ինքը կկպնի իմ երեխուն, ես կկպնեմ իր երեխուն։ Դա պարոն Գալստյան, հուսանք որ այդ պահը չի լինի։ Հարգելի հեռուստադիտողներ, նույն տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ մեր տաղավարում են իրավապաշտպան Արտակ Գալստյանը եւ փաստաբան Սուսաննա Սարգսյանը։ Պարոն Գալստյան, փորձենք ամփոփել Արթուր Դավթյանի հետ կապված մեր հարցը եւ փորձենք պատասխանել արդեն հեռախոսը զանգերին։ Շատ կարճ փորձեմ կապեմ, նայեք խնդիրը ինչու՞ն է կայանում։ Երկրի գլխավոր դատախազ, ընդունում է քրեական ենթամշակույթի օրենք։ Նման ես կուզենամ մի հատ նենց իրան հարց տամ, ճիշտ է, առադառնամ նաև այս ամեն ինչը բանավոր հեռախոսազանգերի հետ կապված է, վաղը ոնց որ երեկ վարչապետը ասեց ազգային ժողովում, վաղը որ այդ մարդկանց բերեցին այդ առարեսման, բնականաբար չեն կարող, չեն հաստատի, կասեն մենք տես բաներ չենք ասել, ոչ էլ ես այդ դաշտի մեջ կմտնեմ, դրա համար խոսում եմ ամեն ինչ ինձ հիմնավոր կասկածի մակարդակով։ Ես նա հարց կուզենամ տամ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, թե ինչու համար են իրա համար, որպեսզի ես իրանից այսպես ասած իրան չքննադատեմ, նույնը եմ ասում, միջնորդում քրեական աշխարհի առաջի կարգի օրենքով գողերը։ Եվ ես ներկայացնում եմ, որ Արթուր Դավթյանը իրենց եղբայրն է։ Մեկ, երկրորդը, ես թվում ամբողջ ազգը ընդունում է, որ հեղափոխությունը դա լավ բան էր, նոմար անընդունելի է, որ հեղափոխության հաղթանակին խոչընդոտող անձը, որը որ ձերբակալել է երկրի առաջնորդին, հեղափոխություններին, փորձել է խոչընդոտի այս արևը, որ այս ժողովրդի վրա եկել է, պետք է շարունակի պաշտոնավորել։ Սա այն հանրահայտ փաստերն եմ ես ձեզ ասում, նորից եմ ասում, առաջի զանգերը դա հավաստի կասկած է, ու կարող է, ես չգիտեմ, հիմա եմ արդեն հեռախոսով ինձ զանգել է, կարող է դիցուկ Պողոսյան Պողոսը չէր օրենքով գող են գծի են կողմից, երկրորդն էլ հանրահայտ փաստը։ Եվ կուզենամ նաև դիմեմ այս հենց էկրանից մեր հանրապետության վարչապետին, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի թիմակիցը նախագահ դառնալու, Դոնալդ Թրամփի նախագահ դառնալուց հետո նշանակվեց գլխավոր դատախազ։ Մեկ տարվա ընթացքում հասարակության, հասարակական և իրավապաշտպան կազմակերպությունների ճնշման տակ Դոնալդ Թրամփը հեռացրեց իր մոտիկ ընկերոջը, իր թիմակցին, որը որ մասնակցել էր այդ ամբողջ պայքարին գլխավոր դատախազի պաշտոնից։ Հիմա ես իհարկե չեմ ասում, որ մենք հասարակական ճնշում գործադրենք մեր վարչապետի վրա, քավլիցի նման կարիք մենք չունենք, բայց կուզենամ ռետորական հարց տամ ուրիշին, որ հարգելի պարոն վարչապետ, ինձ թվում է, ոչ մեկ հետ չի հակառակվի, որ այսօր Արթուր Դավթյանը Հայաստանի Հանրապետությունում շատ ու շատ ավելի մեծ ատելի ֆիգուրա է, քան թե Սերժ Սարգսյանը ժամանակին։ Ամբողջ հասարակությունը, նույնիսկ իր նախկինները, պահանջում են այդ մարդու հրաժարականը։ Հազարավոր մարդիկ պահանջում են իրանց կորստված, ջարդված ճակատագրերի փոխհատուցում։ Քավլիցի Արթուր Դավթյանը նույնիսկ մեր այսօրվա վարչապետի ժողովրդի թիմից չի էլ եղել, ընդհակառակը ապօրինակին ապօրինի կերպով շարունակել է դա իրականացնել։ Լավ, ես չեմ հասկանում, ինչ անենք, վերջի վերջը ժողովրդի դիմի ինքնապաշտպանության, մենք ունենք արդեն նման նախադեպ, շատ վատ նախադեպ, բայց ունենք, սասնածռերի մասին է խոսքը, թե ոչ մեկ սասնածռերին տերորիստ կամ ահաբեկիչ չասի, սասնածռերը նույնպես դիմեցին ինքնապաշտպանության։ Ես իրոք համարում եմ, որ այդ մարդիկ ապստամբել են, բայց եթե սասնածռերին է զուտ ինչ-որ կառավարության դեմ, այս դեպքում ժողովուրդը հենելու ամեն մեկ իր երեխու համար, իր ծնողի համար, իր ունեցվածքի համար, իր ամենը, և այս ամեն ինչ այսօր կոնսոլիդացված է մեկ մարդու շուրջ,
որը որ չի թողում, որ հարուցվեն քրեական գործը, որի մինիմում հանցավոր անփոփոխության պատճառով Հայաստանի Հանրապետությունից վերջինը փախավ Ծանր Մայրապետյանը։ Դե մի հատ հարց տաս այդ երիտասարդին նախքին, ասես հերախոս գողացողին 170 միլիոն դրամով խափանման միջոց չես փոխում։ Սամվել Մայրապետյանին ո՞նց ես թողել, որ գնա 5000 դրամի համար Հասմիկ Սարգսյանին։ Բայց հարց հիմա ասեք, այս ռասկլադով ավարտեմ, այո, ոչով։ Լավ, այս վիճակով գլխավոր դատախազությունից ենկոմ ոչինչ տապ կա։ Չէ՞ որ այսօր ժողովրդից ու մեդ խոսում ես, ասում ես ոչ մի բան չի փոխվի, երեխես դեռ նստած է։ Գործերս դեռ դատանում է։ Դատախազը հապշտակությունը կարճել է, դատախազը էսի կարճել է, դատախազենի կարճել է, դատախազենի կարճել է։ Մենք ես ու Սուսանան այսօր մի 15-20 հատ հաղթած գործ ունենք դատարաններում, սա որը որ մեզ հիմք է տալի, որ դատարանը դատախազությունը գործել է օրենքից դուրս, թույլ է տվել իրանքի խախտում, նույն դատախազության կարճած գործերի վերաբացումներով։ Այսինքն սա ոչ թե Արտա Գալստյանի սուբյեկտիվ կարծիքն է, այլ կոնկրետ օրինական ուժի մեջ մտած դատական ակտերը։ Պարոն Գալստյան, զանգեր ունենք, փորձենք ընդունել։ Այո, լսում ենք, դուք եթերում եք։ Ալո, բարի ձեզ։ Լսում եք։ Ես ինքս Սուսաննայի վստահորդն եմ, Տիկին Մարի։ Լսում եմ։ Իմ անունը Նաերայա, ես Նաերա Այվազյանն եմ, ես Սուսանայի վստահորդն եմ։ Մենք շատ գոհ ու շնորհակալ ենք Սուսանայի աշխատանքից։ Ես նոյեմբեր ամսվանից Սուսանայի վստահորդն եմ ներկայանում և մենք ընդհանրապես չենք լսել, որ մեր Տիկին Սուսաննան ինչ-որ բան մեզ հուշի կամ ասի Արթուր Դավթյանի վերաբերյալ։ Մենք Լսում ենք ձեզ։ Հեռուստացույցից ես կոմ եկեք, նոր խոսեք։ Ես ստիպված եմ անջատել, հարգելի հեռուստադիտողներ, երբ որ զանգահարում եք կամ հեռուստացույցի ձայնը իջեցրեք կամ ավելի հեռվից խոսեք։ Սուսաննա, քանի որ խոսվեց այս մասին եւ ձեր վստահորդներ, որքանով տեղյակ եմ, ապօրինի որդեգրման գործով մայրերից հենց Նաիրա Այվազյանի երեխայի գերեզմանի արտաշիրիմումն է չի արվել։ Այո։ Եվ ինչպիսին են պատասխանները կան, թե դեռ ժամանակը չէ։ Ուրեմն արտաշիրիմումը կատարվել է փետրվարի 28-ին, նախ ճշգրտենք, հա, դա ապօրինի որդեգրումների գործին միացված գործ չէ, առանձին քրեական գործ է հարուցվել, դեռևս առանձին բարույթով է ընթանում։ Արտաշիրիմումը կատարվել, երեխայի նորասնի մարմնից վերցվել են փորձանմուշներ, Նաիրա Այվազյանից վերցվել է փորձանմուշ, ԴՆԹ անալիզների հետազոտությունների պատասխանները դեռ պատրաստ չեն, այսքան կարճ ժամանակում հնարավոր չէ պատրաստել, պատրաստնելուն պես արդեն արդյունքների մասին երևի թե կբարձրացնենք։ Եվ դե մենք մեկ անգամ չէ որ հաղորդում ենք արել եւ դուք հայտարարել եք որ պատրաստ եք այդ մայրերին օգնել միայն եւ միայն օրենքի սահմաններում։ Մենք նորից զանգ ունենք, շատ զանգեր ունենք, փորձեք պատասխանել։ Լսում ենք, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Փորձում եմ ձեզ եւ ձեր ցանկական հյուրերին Արտակին եւ Սուսաննային։ Արտակ ջան, ես քեզ ուզում եմ ասեմ, որ ժողովուրդը դարձել է մի հատ թատրոնի նայող։ Թատրոնի դերում են անդրագետ բողոքները։ Ես որ դու ասում ես ժողովուրդը բանկան է կնդ, ես կնդիմանամ, ժողովուրդը կնդիմանամ։ Տերիկա, հիմա 100,000 հատը հարց կա, ժամանակը շատ կարճ է, նախորդավորմանը ես հարցեր ուղեցի Արկադի Վարդանյանին, ասեց ես պատրաստ եմ ձեր բոլոր մտքերից ճորագրելու, բայց ձեր հարցը պետք է ուղեք վարչապետին, կառավարությանը։ Հիմա ես կառավարությանն եմ ուղում իմ հարցը եւ ասում եմ, պարոն վարչապետ ջան, եթե դու շատ շարունակես։ Լսում ենք ձեզ։ Շատ շարունակես Գետոզյանը, ժողովուրդը էլ չի հարցնի, դու ես, մյուսնա, բոլորին կտրորի ոտիտակ, բոլորին Արտակ ջան, հավատար, երիկա, մինչև այսօր ոչ մի հատ դատական բժիշկ չկա, 2 տարի է անցել, եւ հեղափոխության արժեքները աշխատում է կոշիացնեն, չի ստացվի։ Դե քանի գլխավոր դատախազը Արթուր Դավթյանն է, ոչ մի վճռով չի լինի։ Արտակ ջան, նենց որ դու մենակ չես, շատերն են կարծիքի։ Շնորհակալ ենք։ Ու ավարտեմ Արթուր Դավթյանի թեման, ասենք անդրադառնալով Սուսաննա Սարգսյանին ենթադրյալ մեղսագրվող հանցակազմի, որ պահանջել է իր հրաժարականը։
Ուրեմն ես այստեղ հիմա այսենց էկրանից հորդորում եմ Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, որոնք գտնում են, որ իրանց իրավունքները խախտվել են, որոնք գտնում են, որ իրանց երեխաները անմեղ կերպով նստած են, որոնք գտնում են, որ նախկին ռեժիմը հափշտակություններ է կատարել, բայց գլխավոր դատախազը թույլ չի տվել քրեական գործեր բացվի, բոլորին հորդորում եմ պահանջել ոչ միայն Արթուր Դավթյանի երաժարականը, այլ նաև մենք ճիշտ է բավականին նյութեր արդեն ունենք, սա ընդ որում մենք այսօրվա դրությամբ արդեն իսկ ընդունվում է, ուժի մեջ է մտնում ապօրինի գույքի հետ կապված բռնագրանցման օրենքը, որը նաև մեզ իրավական հիմք է տալիս ոչ թե այլ անձի մասին տեղեկություններ հավաքել, այլ ուղարկի պարզել, թե տվյալ գույքը շատ էլ որ գրանցված է Պողոսյան-Պողոսյանով իրականում ու մա պատկանում, նաև հիմա ես էկրանից կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, Արթուր Դավթյանը բավականին գույքեր ունի Հայաստանի Հանրապետությունում, այլ անձանց անուններով գրանցված, մի քանիս արդեն իսկ մեր կողմից հայտնաբերված է, Գազալցակյան և այլն և այլն, կարող եք բոլոր այդ տեղեկությունները ուղարկել մեր անձնական էջին, մենք դա տրամադրելու ենք նոր հակակառուպության հանձնաժողովին, և շատ կուզենամ տեսնեմ, թե Արթուր Դավթյանը իր դատախազի համեստ աշխատավարձով ինչպես է կարողանալու հիմնավորել իր միլիոնների հասնող հարստությունը, և թե հետո առանձին էլ երևի իրանից պատասխան կուզենք, թե ամեն մի 1000 դոլարի կամ 10000 դոլարի տակ քանի հոգու խեղված ճակատագիրը ու քանի հոգու ապօրինի դատապարտումը։ Մենց որ կարա նույն հաջողությամբ ինձ մեղադրանք առաջադրի, նոր ասեցի իր հրաժարականը պահանջելու, չնայած եմ ասում, եթե սանով փորձես մեղադրանք առաջադրի, շատ ու շատ ավելի իրատեսական կլի, որ ինձ ասենք մեղադրանք առաջադրի նոյան տապանում էկրանի միջոցով իր հանդեպ սեռական բռնություն գործադրելու համար։ Մենք նորից զանգում ենք պարոն Գասյան, լսում ենք, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Այո, բարև ձեզ, Արտակ և Սուսանա, ողջունում ենք ձեզ, ձերունդապետություն անգերտեն։ Մենք խնդրեմ չշտապեք իմ հրախուսազանգը անջատվել, որտեղ շատ հարգալի բանում ասում ենք։ Իհարկե, ասում ենք հեղափոխության արժեքները խանգարում են, շեղվում են և այլն և այլն։ Սիրելին է, հեղափոխություն չէր եղել, եղել է թերքափոխություն, իշխանափոխություն։ Նախկին թուրքերի ձեռքից իշխանությունն անցել և դրածով Փաշինյանի, թուրք Փաշինյանի ձեռքին և ամբողջ համակարգը դարձավ։ Արդեն մենք չենք պատրաստվում, քանի որ հաղորդումն է մեր սահմանափակը, այնպես որ եթե կարծիքներ ունեք նմանատիպ, կարող եք թողնել մեր YouTube-յան ալիքի ներքևում գրառումները, փորձենք այլ զանգ ընդունել։ Լսում ենք ձեզ, դուք երբեք։ Չաման դեպքում ես կուզենայի միջև այդ։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք պատասխանենք նախորդին։ Գալստյանին է, պարոն Գալստյան, դու որ ասում ես հայերին, Փաշինյանն ուզենար 5 րոպեին գործես կերասների դատարանից, համարազական դատարանից, չեք սրալում դրան, որովհետև ինչպես որ տեսանք, ամբողջ գործունեությունը սկսած իր հայրական արտադրությունից, հայրական, չգիտեմ, կտուրից և իրենց հարցը կանչելը, իրեն տունը ստուգելը, համարազական դատարանի շենք մտնելը ստուգելը, հարցակնությունը անցնելը, այդ բոլորը 5 րոպեն այդ բոլորի մեջ չմտան, որ դուք ասում եք 5 րոպեն ինչ-որ պապայի դուքան էր, որ 5 րոպեն կմտներ իշկուզեր կարներ դուրս կարն դերից, և այս հանրական էլ որանում են, հազար սահմանադրական է, որտեղ փողոցից եկած խորհրդարան նստած այդ թրաշամանուկները, նրանք օրենք կամ սահմանադրության մասին նույնիսկ հասկանալի է, երկուսին էլ հեսա պատասխան։ Երկու հարցադրումներն է կարծես նույն ոգով էին, նույն բովանդակության։ Հա, նու պլանավորած ակցիա, բայց դե ամեն դեպքում անպատասխան չթողանք, ուրեմն առաջինը ինչ վերաբերում է իշխանափոխությունը աղել, թե հեղափոխությունը աղել, ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի, ով ապրելյան օրերին ապրել է այդ ամնիչը, ով մասնակցել է ապրել այդ զարթոնքին, ինքը ավելի ճիշտ կարա ասի, դա հեղափոխություն էր, թե իշխանափոխություն էր։ Մեկ, երկրորդը չմոռանանք, որ մենք հանձինս վարչապետի գործ ունենք մի մարդու հետ, որը որ նաև նախկին ռեժիմի ժամանակ կալանքա կրել, որը որի երեխաները տևական ժամանակ մեծացել են առանց իրա։ Սա մեկ։ Ինչ վերաբերում է թրաշամանուկներին, հա, նո ստանելով դեմք, նայելով ձայնից, առոգանությունից մեր հետ խոսում է սփյուռքը հայ, որը ամենայն հավանականությամբ երևի թե դաշնակցական կուսակցությունից է, իսկ դաշնակցական կուսակցության լիդերների մեծ մասը, եթե ես չեմ սխալվում, նրանք նույնպես թրաշ են պահում, այսինքն սկսենք թրաշամանուկը հենց իրանցից, ամեն դեպքում ամփոփելով երկուսին կհորդորեմ նույնպես, որ
ոչ մեկի մտքով չանցնի։ Այստեղ խնդիրը Նիկոլ Փաշինյանը չի, ձեզ պարզեմ ասում, ոչ էլ իմ քայլի падգամավորները, որ այսօրվա դրությամբ գտնվում են։ Նիկոլ Փաշինյանին ընտրել եմ, ես ընտրել եմ մեծ հոգեկան հուզմունքով։ Վստահ եմ, որ նույն ձևի ընտրել է մեր Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Այսինքն այսօր Նիկոլ Փաշինյանը, ինչքան էլ մենք իրան քննադատենք կամ ինչ-որ մի տեղ սենց անենք կամ նենց անենք, բայց նա կրում է այդ հեղափոխության ամեն մեկիս հույզի գոնե թե մի մասնիկը, և ոչ մեկ չի կարող իր մի մասնիկին անվանել թուրք կամ թրքացին։ Ավելի շատ նման արտահայտություններ անող հենց իրենք են այդպիսին, որտեղ սրանով ինքը Նիկոլ Փաշինյանին չվիրավորեց, սրանով ինքը ասենք խոսքի այո ոչին ինչ-որ մի բան չասեց, ինքը վիրավորեց մի ամբողջ ժողովրդի։ Ճիշտ է իմ ընտրությունը, թե սխալ է իմ ընտրությունը, նույնպես իմ որոշումն է։ Քավլիցի իմ ընտրությունը ընտրության հետ համաձայն է եղել Հայաստանի Հանրապետության ընտրողների 80%։ Մենք զանգ ունենք, պարոն Գալստյան, լսում ենք ձեզ։ Անջատվեց, մի փոքր նեմ նորից փորձենք, լսում ենք, դուք եթերում եք։ Բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր հույզին ասացող չնեղվի, չնեղանա, այդ առաջի զանգողը Տիգրաննա, որ ինքը հոգեկան խանգարում ունի, երկրորդն էլ այդ հրայրի բարեկամնա, ամեն ժամանակ այդ երկուսը զանգում են, փնովում են, դրանք ընդհանրապես ալիքների վրա զանգ չեն տալիս գլենդերում, որ իրենք խոսան, իմանում են, որ ինքը չեն հոգեկան խանգարում ստացածները։ Լավ, շնորհակալ ենք զանգի համար, ամեն դեպքում սկսեցի։ Այդ դեպ նաև առադարն եմ, հիմա հոգեկան էր, հոգեկան չէր, նրան, որ Հրայր Թովմասյան իր հորդուկյանն է, թե չէ, նորից եմ կրկնում, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Իսկ եթե ժողովրդին պատկանում է իշխանությունը, ժողովրդին պատկանում է ամբողջ երկիրը, որում նաև սահմանադրական դատարանը։ Այո, Հայաստանի Հանրապետության ցանկացած պետական կառավարման մարմին, բնաց գլխավոր դատախազությունից վերցրած կառավարությունը և նախագահական նստավայրով հայ ժողովրդի դուքյանն է, և մենք մեր դուքյանի մեջ ինչ ուզենանք, այն էլ կարանք անենք։ Պարոն Գալստյան, զանգում ենք, լսում ենք, դուք եթերում եք։ Զանգերը ես չեմ կարողանում ընդունել, քանի որ դուք շատ մոտիկից եք խոսում, հարգելի հեռուստատիտողներ։ Պարոն Գալստյան, փաստորեն խոսեցինք այոյի մասին, խոսեցինք ոչի մասին, գլխավոր դատախազի, մենք մի զանգ էլ փորձենք ընդունել, որից հետո արդեն անցնենք մյուս հարցադրումներին։ Լսում ենք, դուք եթերում եք։ Բարի երեկո, ես բարև ձեզ ուզում էի հարցնել, այս քաոսը ով ստեղծեց հեղափոխությունից առաջ, Սերժին և Քոչարյանը երևի, և հիմա մենք ծանր օրեր ենք ապրում, որպեսզի ընտրություններ անենք, ես անենք միլիոն բանկ անելիք, սրանք ժողովրդի դավաճաններ են և հայրենիքի, Փաշինյանը իր լավագույնն է անում, և մենք պետք է իրան օգնենք, որ ոտքի կանի մեր ժողովուրդը և մեր հայրենիքը։ Իսկ ինչ վերաբերում է, ես ուզում եմ իմանալ ձեր կարծիքը, եթե այոն չհաղթի, բայց ես մեծ հույս ունեմ, որ հաղթելու է, հնարավոր չի չհաղթի, ռեզերվում կա սփյուռքը նաև, որ կարա մեծ արմունք բարձրացնի, այդ ժամանակ որ ինչու այոն չհաղթեց, սփյուռքը այսօր 10 միլիոնից ավել է, դուք ինչ կարծիք ունեք այս մասին։ Շնորհակալություն զանգի համար։ Ուրեմն ասեմ ձեզ, ուրեմն այոյի հաղթանակը իմ համար այնքան ակնհայտ է, ինչքան եթե ասենք մենք դիցուք հիմա քննարկենք, թե կարող է լինի հանկարծ մի հատ այնպիսի տարբերակ, որ Արցախը հայտնվի Ադրբեջանի կազմի մեջ։ Այոյի հաղթանակը գարնանային ծնհալի նման անխուսափելի է, հաղթանակը լինելու է շռնդալից, որտեղ նորից եմ կրկնում, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդամենը այս այո ոչով ևս մի անգամ հայ ժողովրդին բացատրում է մի բան, որ պետության տերը դու ես, իշխանության տերը դու ես և ձայնազուրկ չես։ Հիմա դա կլինի Հրայր Թովմասյանին աշխատանքից հանելը, թե կոպիտ եմ ասում վաղը, հարկային օրենսգրքում ինչ-որ մի բան փոխելու համար, որ վարչապետը կմտածի, որ ստեղ ժողովրդի կարծիքի էականը, ոչինչ, 3.5 միլիարդ էլ կծախսենք, կանենք, ստեղ այլ խնդիր ունենք, նաև քանի որ նորից վերադառնում ենք այո ոչին, նայեք 3.5 միլիարդ ծախս, կորոնովիրուս 7 հոգի, մարդիկ, որոնք նստած են, իրանք են ասում, ասում են, այմա որ դուք հանրաքվեան եք, կարող է կորոնովիրուսի համաճարակ լինի, այսինքն այս մարդիկ, այս 7 հոգին սահմանադրական դատարանում նստած, նույնիսկ ամենավաս սցենարը կանխատեսելով, որ այ արդյունքում կգնան,
այ արդյունքում համաճարակը կտարածվի, մի 100-200 հոգի մարդ կմեռնի, կտապալվի, կմահանա, չէ, կգան կընտրեն, երբքան էլ մարդ կմահանա, այ դա կխփի վարչապետի ռեյտինգին, այսինքն սրանք այն աստիճանի, ու չեմ ուզում հիմա էֆիրով որակավորումն եմ տամ, այն աստիճանի վատ մարդիկ են, հա, լավ, սենց ասեմ, որ նույնիսկ պատրաստ են 500, 1000, 1500 ամբողջ Հայաստանը մտցնեն համաճարակի մեջ, ես կրկնում եմ, նեշի որ վարչապետը չի ուզում աշխատի Հրայր Թովմասյանի հետ, վարչապետը հետ Թովմասյանի չենք ուզում աշխատենք, ես, Սուսաննան, դուք, ժողովուրդը չի ուզում, կոպիտ եմ ասում, թող բախտը փորձի Նիկոլ Փաշինյանը Հրայր Թովմասյանի չանի, դա ժողովրդի կամքն է, Նիկոլ Փաշինյանը իրականացնում է ժողովրդի կամքը, այսինքն այս մարդիկ պատրաստ են ժողովրդին կոտորեն, երկրորդ Ռոբերտ Քոչարյանն են, երկրորդ մարտի մեկն են սարկում, մենակ թե մնան, ես էլ ասում եմ հիմա նորից էկրանից հայտարարում եմ, մի հատ դժբախտ դեպք կլինի, մի հատ վարակի տարածում կլինի, այս ամեն ինչի պատասխանատուն միանշանակ սահմանադրական դատանի 7 հոգին է, միանշանակ ոչ թե վարչապետը, այլ իրանք, վարչապետը ընդհանրապես իրականացնում է ժողովրդի կամքը։ Պարոն Գալստյան, դուք ասում եք, որ ժամանակը բավականին դեռ երկար է, հնարավոր է նաև լինի այնպես, որ նրանք էլ սթափվեն, նրանք էլ ինչ-որ տեղ զիջում են։ Ես գտնում եմ, որ ամենայից սա ոչ թե վախի արտահայտություն է, չեմ ասում, իրանք վախենան կամ են, որտեղ էլ եմ ասում, մարդիկ, որոնք շատ են սիրում փողը, նրանց մոտ վախ չկա, նրանց մոտ նրանք մի վախ ունեն փողի կորուստ, որը որ վարչապետը նոր այդ օրեսդրական նախաձեռնությունով դա էլ էր փակել։ Էլ եմ ասում, ամենաիդեալական տարբերոք, այն ես լինեի իրանց տեղակ, անկախ ամեն ինչից, կասել, լավ ես վտանգի տակ, լավ ժողովուրդը վսոտիկի ուզում է, որ ես հեռանամ, լավ իմ ես աթորը, կարա արժենա գոնե մեկ հոգու կյանք, գոնե մեկ հոգու վարակվածի կյանք, իհարկե ոչ, ստումա խելքները, գլուխները պտի որ հավաքեն, եթե ընդհանրապես հայ են, որտով այդ իրանց իրավաբանությունն ու արդարադատությունը, որ իրանք իրականացնել են տարիներ շարունակ, 20 տարի, եղբայր պատվական է, ժողովրդին ձեր չի տվել, դուք երկու անգամ Ապորենի Քոչարյանին եք նախագահարկել, երկու անգամ Սերժ Սարգսյանի։ Սուսաննա, ինչ ունեք այս հարցի վերաբերյալ ավելացնելու։ Սենց ամփոփ ենք ընդհանուր թեմաները, մեր երկրում այն, որ պետք է հաստատվի օրինականությունը, պետք է հաստատվի դանխուսափելը, այն, որ անհասկանալի անհայտ ճանապարներով իրենց պաշտոններին, հա, աթոռներին մագլցածները պետք է այսօր Ապորինի ճանապարներով, որոնքից իրենց լիազորություններից դուրս գալուց կարճում են իրենց աթոռներին, այդ թվում մեր գլխավոր դատախազը օրինական կարգով պետք է լքեն իրենց պաշտոնները, իրենց աթոռները եւ չխոչընդոտեն ժողովրդին իրենց իշխանությունը, այդ թվում իրավական համակարգում իրականացնելուց, արդարադատության հասնելուց եւ դրա պատողները քաղելուց, այն որ այո, ոչի պայքարը պետք է լինի օրինական դաշտում եւ այստեղ ես անընդհատ բարբերաբար առիթ եմ ունենում հիշելու եւ կարծում եմ մեզնից շատերը Քոչարյանի խոստացած ականները, այսինքն այս մարդիկ միջև իշխանությունից հեռանալը իրենց ապահովագրել են, ինչի՞ չէ դաշտը ականապատել են եւ այսօր շատ լավ գիտեն որ պահին ինչ կարող են անել, դրա համար են որ հարցրեցիք, ոչի շտաբ չեն ստեղծում, իրենց պետք չի ոչի շտաբ, իրենք բոլոր պետական կառույցներում ունեն իրենց շտաբները ու շտաբների ղեկավարները եւ դրա կարիքը բնավ չունեն լուսաբանվելու, հա, այսպես ընդգծվելու կարիքը չունեն, բայց ցավում եմ, կարծում եմ մեր ժողովուրդը այոյի կողմնակից, ողջամիտ ժողովուրդը, որ իրականացրեց իր իշխանությունը եւ վերցրեց, վերջապես հաստատեց իր իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում, տեր կկանգնի իր իշխանությանը եւ թույլ չի տա սադրանքների չի տրվի, ապա տեղեկատվության զոհ չի դառնա եւ կիրականացնի իր իշխանությունը եւ այո, մենք ունենանք այն, ինչ պետք է ունենանք, ոչ թե կարող ենք ունենալ, այլ պետք է ունենանք արդարություն։ Կարծում եմ պետք է մենք պայքարենք մեր իրավունքների համար, մեր երկրի համար եւ թույլ չտանք, որ այդ ականները, եթե անգամ ականապատված դաշտում ենք, այնպեսի սկոնություն եւ զգուշավորություն ցուցաբերեն, որ այդ ականները անմիջական վնաս հասցնեն իրենց դնողներին, ոչ թե մեզ։ Պարոն Գալստյան, վերջին 1 րոպեն ամփոփում եք եւ հայտնեմ հետեւյալը։ Հարցեր շատ կային, բայց մեր պարոն գլխավոր դատախազին այն Կովկասի գերեզմանը մեզ ոնց ասում է, ասում է, անաբույդ կրիչած, առած, պիտացը, նի աբրաշայցի վնիմանյը, ստարը Կովկասկի աբիչ։ Հիմա ես ուզում դիմեմ գլխավոր դատախազին, անկախ նրանից ինքի ինչ ապօրինական գործողությունների կգնա, առաջինը, Ապօրինի որդեգրումների գործերով բոլոր դրվագները բացահայտվելու են, եթե ինքը մեջնա պատասխանը տալու։
Եթե մեջը չի աստված իր հետ, բայց նորից եմ ասում մինիմում հանցավոր անպոտությունը կա։ Ու չնա չգիտեմ խի ներքին հավաստիկ ասկացուն է, որ կսկսեն խոսել իր հատ են։ Դա մեկ, ուզի թե չուզի բոլոր ապօրինի դատապարտված անձիկ ազատվելու են, ուզի թե չուզի, սա արդեն ժողովրդի կամքն է, գնացք արդեն գնացել է։ Նենց որ ես կոշկան եմ մեր ժողովրդին, ովքեր որ գտնում են եւս մեկ անգամ, որ մենք հիմա միջառոց լուրջ ակցիա ենք սկսում, արդեն իսկ դիմել ենք, շուտով կարող է եւ SMS քվեարկության գդարվի կամ այլ online քվեարկության ձևաչափով, թե ես կուզենամ, որ նաեւ գլխավոր դատախազը եւ երկրի վարչապետը եւ իշխանությունը ազգային ժողովը տեսնեն, որ հավատացեք, որ Արթուր Դասյան հրաժարական պահանջողների թիվը կլինի ավելի մեծ, քան թե այո ասողների։ Պարոն Գալստյան, Սուսաննա, հետևենք զարգացումներին, հարկ լինելու դեպքում մենք այստեղ եւս մեկ անգամ կհավաքվենք, կզրուցենք, պատասխանենք մեր հեռուստադիտողների զանգերին։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք եւ հիշեցնեմ, որ նա Տապանի տաղավարում հյուրընկալել ենք իրավապաշտպան Արտակ Գալստյանին եւ փաստաբան Սուսաննա Սարգսյանին։